Բարձրացեք, ողջույն բոլորին, մերսի որ ժամանակ գտաք, եկաք այս առավոտ, որ լսեք մենք խոսանք մարքեթինգի մասին։ Ես Տիգրանն եմ, 10 տարվա փորձ ունեմ մարքեթինգում, երկապայն աշխատում եմ SFL-ում եւ True Public Mobile App-ում, մարքեթինգի ղեկավարն եմ։ Ու տենց երազանք ունեմ, որ մի օր coffee shop բացեմ ու տենց ուրախ լավ ապրեմ։ Աննան Ես brand storyteller եմ, SFL-ում նաեւ content marketing-ի մասին դիտանկի վրա, հասա կպատմեմ True Public-ի մասին։ Տենց ռազմուշն այդ տպաշլո, ես երազում եմ Դիլիջանում ապրեմ, գիրք գրեմ ու կոֆ ահեմ ուրախ։ Հետո ընթացքում արդեն բանի ժամանակ արդեն օրինակներով ենք խոսալու։ Okay, so content marketing-ից ենք խոսում, դա շատ high level, ուտած։ Հիմնական խիղի որոշեցինք այս թեմայով խոսալ, որովհետև մեզ ամենաշատ տրվող հարցերը երևի top 3-ում ա, մենք ինչ ենք ընդհանրապես մեր առօրյա կյանքում անում, մեր գործը ինչից ա բաղկացած, ու մարդիկ երբ որ արդեն մի քիչ հասկանում են խոսքի ինչի մասն ա, սկսում են հարցնել, բա ո՞նց անեն, ո՞նց սկսեն, որ լավ ստացվի, որն է best practice-ները ու դրա համար որոշեցինք այս անգամ ցենց խոսենք ու ինչքան հնարավոր է մեր փորձով կիսվենք։ Ռեալ են ասել ինչ ասենք, դա մեր այս վերջի տարիների փորձն է, այսինքն ինչ որ մեր համար աշխատել է հնարավոր է ուրիշների համար չաշխատի եւ հակառակը, այսինքն ոչ մի բան այդպես մաթեմատիկայի նման չոտկի չի ստեղ։ Ու հիմա մի հատ եկեք հասկանանք ընդհանրապես content marketing-ը ում համար է պետք ու ընդհանրապես արժե անել թե չէ, որտեղ այդ ամենակարևոր հարցն է։ Լիքը մարդիկ անում են, հետո բարձում է իրենց պետք չի։ Օրինակ ոնց էս նկարում եք տեսնում, օրինակ եթե դուք ունեք մոյկա, ինձ թվում է մոյկայի համար content marketing-ը ամենալավ լուծումը, չի կարելի ավելի տրադիցիոն չոր մարքեթինգային channel-ներով գնալ։ Բայց ենթադրենք, եթե ունեք software product, ինչ որ software as a service product, e-commerce shop կամ mobile app, որը ավելի technology oriented է, content marketing-ը կարող է լինի ամենալավ channel-ներից մեկը ձեր համար։ Ու ենթադրենք եկել այն բանը, որ դուք որոշել եք, որ օքեյ, շատ լավ է, մենք ուզում ենք անենք content marketing։ Այդ դեպքում մի հատ շատ կարևոր բան կա հասկանալու, որ ինքը շատ մրցակցային է։ Մանավանդ երբ որ նոր եք սկսում։ Այսինքն լիքը մարդիկ ձեր հետ կարող է միաժամանակ 1000 հոգի սկսի բլոգ անել, բայց իրականում ինքը շատ երկարաժամկետ խաղա։ Դուք շատ ամիսներ, տարիներ շարունակ դրա մեջ պետք է լինեք, որ ռեալ արդյունքներ տեսնեք, ու ինչքան ժամանակը գնում ա, մարդիկ այնքան ավելի քիչ մարդիկ են ձեր հետ ոնց որ այդ նույն ճանապարհով շարունակում ու մրցակցությունը գնալով քչանում ա, որովհետև շատ հեշտ է գրել առաջի 1, 2, 10 բլոգը, բայց շատ դժվար է գրել 100-երորդը, 200-երորդը, ու շատ մարդիկ այդ consistency-ին չեն պահում, այս շատ consistent խաղա ու եթե արագ ինչ-որ ռեզուլտատներ ա պետք, ընդհանրեք պետք է առաջի 15 օրում sign-up-ներ լիքը հավաքել, օրինակի համար, content marketing-ի լավագույն լուծումը չի ձեր համար։ Կա paid ad-եր, կա ավելի ուրիշ channel-ներ, որով հնարավոր է արագ user-ներ ձեր կերել։ Okay, ասենք թե որոշեցիք ամեն դեպքում գնաք այդ երկարաժամկետ ճանապարհով ու content marketing անեք, այտենց մի երկու քայլ կա, որը պետք է սկսել, ասենք արագ ասեմ, այդ պետք է հասկանաք ով է ձեր բարեկուսանան, define անեք իրան, հասկանաք ինչ topic-ներ ա ինքը կարդում ու խոսում, ինչ ա իր demographic տվյալները, ինքը որտեղ ա սիրում online-ում hangout լինի, որ ինքը, չգիտեմ, մարդկա ասենք Twitter-ում ավելի շատ դրվում, մարդկա Instagram-ում ա եւ այլն, պետք է հասկանաք էլի ով ա ինչա, պետք է ճոկեք այդ buyer journey-ն, այդ buyer persona-ն ինչ որ journey ունի, որ մասին հիմա կասեմ, եւ պետք է հասկանաք թե ինչ call to action-երով իրան գրավեք։ Օրինակ սենց ուղղակի ես մարդկաս նայելով, օրինակ ես տղուն եմ, ինչ-որ սենց իրան ինչ կծախեիք։ Մայքա Բրիտ ոչ։ Սկսվա։ Մի հատ էլ տատին Spotify։ Մի հատ էլ տատին Spotify։ Իսկ մի քիչ ավելի տեխնոլոգի լուծումներից, հանը մեր ավելի շատ խոսալ ենք այսօր թեքի մասին։ Cooking application որոքնի ճաշ սարքեր կարա։ Ահա, nice, nice։ Այսինքն իրանք եկեք չմտածենք, որ իրանք buyer persona են, բայց իրանք ինչ-որ մեկի համար potential buyer persona են, ու ասենք մարդուն նայելուց անգամ կարող եք հասկանալ, չէ, ինքը ինչ հետաքրքրություններ մտավոր կարա ունենա, ինչ կարա ուզի, ինչ կարա սիրի եւ այլն։ Եկեք մի հատ sense buyer persona-ի օրինակ նայենք։ Այս buyer persona-ն ավելի հավաքական կերպար է, ինքը ինչ-որ կոնկրետ մարդ չի, ասենք չգիտեմ, ինքը կարող լինի օրինակ հուկասը, որը tech recruiter-ը 26 տարեկան է օրինակ, չգիտեմ, իր գոլը այն է, որ ինքը 10 հատ position փակի այս ամիս,
իրա խնդիրներն էլ չի իրա, ասենք ինսոմնիան է, մեկ էլ իրա ինտրեստները, մյուզիկն է, մյուզիկ ռեկորդինգը, իրան ինչ կծախեիք։ Էլ Spotify։ Դե, օրինակ մարդը մյուզիկ հագնում, իրան ինչ կծախեիք։ Սենց ասեմ, եթե ունենք մենք, օրինակ կարանք իրան սոֆտ ծախենք HR-ական կամ recruitment կամ sourcing ինչ-որ tool, որտեղ եթե ինքը խնդիր ունի բան փակելու, task position փակելու, ինքը սկսել է, չէ՞, մտածել, օքեյ, ոնց արագ է տանեմ, ոնց ավտոմատացնեմ, ոնց անեմ, so ինքը դրա համար գումար ասամ, so ինքը most probably ուզենա առնի այդ ընթացքը, հաշվելով իր interest-ներն էլ արդեն կարելի է հասկանալ այդ content-ը ոնց տանես, որ իրան լուր գա, որ նկատեցիք, թե չէ, իր influencer-ներն են national-ը, մեկ ասենք Deadpool-ը։ Ցինիկ մի բան այլի, պետք ես կան կոնտենտը սեն շատ ակադեմիկ չես կարա իր համար դրես։ Այդ ամեն ինչը, օքե, ասենք թե define artist-ին բայր պերսոնան, կներեք, այդ մարդը ամուսնում է journey-ի հատ որոշակի, ինքը երեքը stage-ով անցնում, awareness, concentration և decision making, awareness-ը է նա, եվ որ ինքը գիտի իր խնդիրը, օրինակ, որ պետք է 10 position փակի company-ում, recruiter-ը պիտի փակի, գիտի, որ ինքը խնդիր ունի որոշակի. Concentration-ը այն բանն է, որ ինքը մտածում է, օքեյ, կարող է գնամ ինչ-որ automation tool-եր նայեմ, որ ինձ կօգնի գործս հեշտացնել, consideration-ը նայում է, research անում, Google-ում research անում, նայում է, և decision making-ը այն բանն է, որտեղ որ ինքը օքեյ, գիտի define-ա իր area problem-ը, ու ինքը արդեն choice-ը անում, այսինքն ինքը գիտի, չգիտեմ, երեք հատ sourcing tool կա, ինքը մեկը կարա առնի, ընտրի։ Հիմա այս pool-երում պետք է guide անել մարդուն ու content-ը նենց կառուցել, որ մարդը գրավես իրան։ Awareness-ում պետք է, չգիտեմ, շատ ուժեղ push-ի call to action-ներ պետք չի գրել, ասենք, չգիտեմ, չես էլի ասի, դե sign up հեղի կամ download արա ես ինչի, անուղակի պետք է ասես թեթև, հաճելի և useful content կա։ Consideration-ը մարդիկ կարելի ասենք, չգիտեմ, e-book առաջարկել կամ չգիտեմ, ասել demo արի book անեն, եւ վերջում էլ արդեն close անել decision-ի փուլը։ Okay, հիմա երբ որ արդեն որոշել ենք, որ content marketing ենք անում, մի հատ ասենց կարևոր հարց է գալի, որ մարդ ուզում է հասկանա, որտեղ բլոգ անի, սեփական domain-ի վրա, թե ինչ որ platform-ում, ենթադրենք medium-ում։ Այսի կյանքի են շատ եզակի դեպքերից է, որ երկուերն էլ միտեղ ալինում, որտեղ մարդ կարա համանի, համ իր բլոգում, իր domain-ի վրա բլոգ գրի, համ այդ նույնը republish-անի medium-ում, ու երկու ոնց որ ձևն էլ իրանց plus-ներ ունեն։ Medium-ի plus-ը իր auditorian-ն է, որ արդեն պատրաստի կա ու պատրաստի publication-ներ կան, որոնք կոնկրետ ինչ-որ topic-ի շուրջ կամ կոնկրետ ինչ-որ auditorian-ի շուրջ արդեն ստեղծվել են ու հնարավոր է այնտեղի միջոցով նոր ոնց որ մարդկանց առաջ ելևալ ձեր բլոգով։ Իսկ սեփական domain-ի վրա բլոգ անելը նախ SEO-ի առումով շատ բենեֆիտներ կա, որ հենց ձեր domain-ին գնա այդ ամբողջ plus-ները, եւ նաեւ կարող եք լիքը tool-եր օգտագործել, ենթադրենք, որ մարդ կբլոգը կարդում է ինչ-որ ժամանակ հետո pop-up իրան ցույց տա կամ դուրս գալուց exit intent pop-up ցույց տա, sign up-ի form ցույց տա, retargeting կանեք իրան, ասենք pixel-ով track անեք, որ հետո կարողանաք իրան գովազներ ցույց տալ, ձեր funnel-ով հաջորդ pool-երին տանեք։ Այսինքն այստեղ շատ ոնց որ հնարավոր է այդ երկուսի այդ կոմբինացիան use անել ու դա արվում է շատ բարձ ձևով։ Publish եք անում ձեր բլոգը, ասենք ենթադրենք WordPress-ում կամ ձեր որտեղ որ host եք անում ձեր website-ը։ Հետո medium-ի import tool ունի, որտեղ դուք ուղղակի link-ն եք paste անում, ինքը այդ article-ը ամբողջությամբ վերցնում է medium-ում արդեն republish անում ու canonical tag-ով SEO-ի դա ոնց որ tool-ա, որը ինքը հասկանում է, որ original content-ը ձեր բլոգում է։ Եվ երկրորդ medium-ի content-ը duplication չի, որը շատ կարևոր է, որովհետև եթե duplication content լինի, search engine-ները շատ վատ են էլի դրան վերաբերվում։ Ու ոնց ասեցի, medium-ում շատ լավ publication-ներ կան տարբեր թեմաներով, ասենք օրինակ UX planet-ը դա design-ի, product design-ի հետ կապված է, կա startup-ների կամ technology-ի հետ կապված startup-ը, Hakobyan-ը, startup grind-ը, free code camp-ը ավելի ծրագրավորման orientation-ի համար։ Այսինքն ամենտեղ իրանք իրանց guideline-ներ ունեն, ոնց են accept անում նոր գրողների, տեղ կա ուղղակի draft-ը submit անում, իրանք նայում են ինչ-որ ժամանակ հետո approve են անում, տեղ կա ինչ-որ ֆորմա ունեն, նախորդ իրանք ուղարկում են, իրանք նայում են կամ ուղղակի միանգամից writer են սարքում, mail-ով ուղղակի գրում են, իրանք շատ ավելի բաց են, միանգամից writer են սարքում ու հետո կարում եք դուք շարունակաբար այնտեղ publish անել։
Ու մի հատ էլ կարևոր բա content-ի տեսակների մասին, հիմնականում կարելի է երևի առանձնացնել երկու մաս, մեկը evergreen content-ն է, մյուսը temporary։ Evergreen content-ը դա նաև որ միշտ ակտուալ է, այսինքն այնց հարցեր են, այնց թեմաներ են, օրինակ how to article-ները, best practice-ները, tip-երը, որոնք միշտ ակտուալ են ու իրանք sense compound effect-ով աճում են։ Իրանք եթե լավ traffic-ը գալիս կամ լավ են իրանք performance-ը, իրանք անընդհատ աճում են ու իրանք միշտ ակտուալ են, այսինքն ինչ որ time-based event-ի վրա չեն, ոնց որ temporary content-ը ենթադրենք։ Օրինակ True Public-ի համար մենք article էինք գրել մեր data-յով Oscar-ի վերաբերյալ կամ Game of Thrones-ի ու sense կարողաս փայքեր լինի։ Ինչ որ ժամանակ, երբ որ է topic-ը popular-նի է, ինքը բարձրանում է վերև, հետո արդեն ժամանակի ընթացքում հետաքրությունը կորում է, այ topic-ը նստում է, հիմա ինչ որ մեկը հիշում է Game of Thrones-ի մասին։ Ինձ թվում է, չէ, Chernobyl-ից հետո որ հաստատ էլ չեն հիշում։ Հա, ու ոնց որ sense գնալով ինքը ընկնում է, բայց evergreen content-ը նես չոր, տենց 17 թվին ասենք մի բան publish արեցին, կուսյո մոռանում ենք իր մասին։ Ժամանակի ընթացքում պետք է հետ գալ, update անել, որովհետև link-եր ալինում որ փոխվում են, պետք է իրանց update անել։ Նոր ասենք tip-երա կամ best practice-ները մեջ ավելանում որ պետք է փոփոխել։ Այսինքն էլի շարունակում ենք իրան պահել, որովհետև ինքը շատ լավ բան բերող article-ներ են։ Օրինակ մեր դեպքում, երբ որ մենք Inaptix-ի համար էինք գրում, ունենք ասենք article-ներ կոնկրետ heatmap-երի մասին, mobile app-երի KPI-ների մասին, դրանք էներ, ինչ որ մենք mobile analytics-ի tool-ը էինք տալիս Inaptix-ը mobile analytics-եր ու այդ ժամանակ մեր այդ best performing article-ները մենք միշտ հետ էին գալ իրանց update-ը էինք անում, իրանք միշտ Google-ի top 1-2 position-ներում էին ու մեզ ամենաշատ ցայնաբերող, ամենաշատ traffic բերող article-ներն էին։ Ստրատեգիան որոշեցիք բարեփոխանալ դիտեր, գրնին դիտեր, պետք է գրել։ Գրելու մասին իհարկե շատ երկար կարելի է խոսել, բայց ինձ արագ ասեմ, բայց research, writing and distribution այդ երեք փուլերն է գնալու, ինչքան էլ որ մի հատ topic-ի մասին ասենք մտածեք, որ դուք վերջն եք գիտեք ամեն ինչ, պետք է research անել, կարդալ, նոր գրել։ Այդ շատ բարձրացում, բայց իրականում պետք է ասենք փուլեր կամ որոնք որ օգնելու են, որ լավ գրեք կամ SEO friendly գրեք։ Կարակ Սեմրաշ, չգիտեմ, Ահրես ու տենց Spyfu, ռանք տենց թուլեր օգտագործեք, որ նայք ձեր կոմպետիտորների ինչ տիպի keyword-երով, ինչ topic-ներով են գրում։ Ես ամենաշատը Google Keyword Planner եմ օգտագործում, ինքը free-ա, ինքը շատ լավն է, շատ ճիշտ օգտագործել։ Keyword-ը փնտրում ես, նայում ես, չգիտեմ, իր competition-ը high-ա, low-ա, թե mid-ա, ասենք սովորաբար լավ է, որ low եւ mid competition ունեցողներին ունեցող keyword-ները օգտագործեք։ Եվ ըստ դրա արդեն պետք է կառուցել content-ը։ Պետք է որ title-ը sense լավ catchy լինի, դրա համար tool-եր կան, օրինակ այս course schedule-ի բանը, headline analyzer-ը շատ լավ նա ինքը score-ա տալիս, թե ինչքան է emotional, ինչքան է լավ քո title-ը։ Սովորաբար ամենալավը how to-ով սկսվող, մեկ էլ top, ասենք եթե ասենք top 10 չգիտեմ ինչ, այդ title-ն էլ լավ աշխատում։ Այդպես ափեր դե գրեմլին չասեմ, էլի գրեմլին հաստատ եթե կոնկրետ գրելու դա է, լավ կլինի, որ գրեմլի օգտագործեք։ Hemingway-ը, որը որ չգիտեմ, գիտեք թե չէ, Hemingway-ը այն մարդն էր, որ ցան շատ սեղմ էր գրում, բայց շատ ցույց լիքը բաներ ասում, շատ կարճ նախադասությունների մեջ, ու այս ափը ոնց որ հենց դրտերից է, այսինքն ինչ որ երկար բառակ ապուշ տեքստ է տալիս, ինքը ցենց սեղմում է, լավացնում է, ու դալիս է քեզ։ Մեկ էլ եթե ուզում եք սենց այսեն զենի մեջ գրեք, տենց թուլ կա զեն փենը գրվում, ինքը նայք մոդել ունի, տենց հանգիստ, կարելի է նստեմ գրել։ Ասում հիշերն ես գրել։ Լավ, ուրեմն, քանի որ արդեն գիտենք ինչի մասն են գրում ու գրել ենք, ինձ թվում է ամեն ինչ արել ենք, սյո կարան գնանք տուն խմենք, բայց իրականում տենց չի, որովհետև գալիս է մի հատ շատ կարևոր փուլ, որը content-ի distribution ու promotion-ն է։ Մանավանդ օրինակ նոր սկսնակ մարքեթոլոգների մոտ կամ ասենք ստարտափանողների մոտ այդ խնդիրը կա, ինձ թվում է թե իրան գրելու են մի հատ article, լավագույն դեպքում լավ 2 հատ, լավ 3 հատ, publish են անելու, հետո հրաշքատեղի ունենալու ինչ որ ձև, բայց մանավանդ երբ որ դուք արդեն build եղած աուդիտորիա չունեք, մանավանդ երբ որ նորա բլոգը, պետք է այդ content-ը ամեն ձև promote անել։ Promotion-ը կարելի է շատ basic, ասենք իրան կարելի է social media-ի ձեր account-ներում publish անեք, Facebook-ի կամ LinkedIn-ի գրուպաներում, որոնք որ relevant են ձեր աուդիտորիային, որտեղ այդ աուդիտորիան հավաքվում է discussion-ները անում, գնալ այնտեղ post անել։ Կամ կարելի է գնալ մի քիչ ավելի ոնց որ target-ed auditorian-ների վրա, օրինակ Hacker News-ը ավելի technology oriented-ed, կամ Growth Hackers-ը ավելի marketing, growth, product oriented հասարակությունը այնտեղ հավաքվում։ Դրանք site-ն են, որտեղ կարող եք գնալ ձեր article-ը share անեք, մարդիկ հետո discuss անեն, comment-ներ գրեն ու դրա միջոցով նաև traffic բերեք։ Ուզում եմ առանձին խոսել Slack-ի community-ների, Quora-ի եւ Reddit-ի մասին։
Slack-ում կան community-ներ, էլի կոնկրետ ինչ-որ աուդիտորիաների համար, ենթադրենք product manager-ներ, startup անողներ, marketing մարդիկ, iOS developer-ներ, ու հնարավոր է այնտեղ join լինել ու արդեն իրենց guideline-ներին, rule-երին հետևելով նաև այնտեղ publish անել ձեր article-ը, ուղղակի link-ը դնել, discussion ինչ-որ սկսել, մարդիկ կսկսեն հարցեր տալ, ուղղակի այդ ամեն ինչը պետք է անել առանց rule-երը violate անելու, որը շատ կարևոր է, որտեղ sense reputation-ի մեծ risk է, եթե մարդիկ իմանան, որ դու spammer ես, էլ արդեն չեն ուզում քո հետ գործ ունենալ, նույն Reddit-ում նույնը Quora-ում է, միշտ պետք է դրան հետևել, օրինակ Quora-ն մի քիչ ավելի թույլ է այդ բանի առումով, այսինքն այնտեղ շատ խիստ moderation չեն անում, ոնց որ Reddit-ում, բայց Quora-ում էլ հիմնական ոնց որ նպատակը ձեր պատասխանով value տալն է, այսինքն այնտեղ կան հարցեր, ենթադրենք օրինակ Elinin Inaptix-ից, որ հարցեր կային, որ նա ամենալավ mobile heatmap tool-ը, մենք այնտեղ գնում էինք, պատասխանում էինք, դայում նշում էինք մեր competitor-ներին, ասում էինք, որ sense-ս tool-եր կան, այս մեկը սրանով ալավ, այս մեկը սրանով ալավ, ու մեր article-ն էինք share-անում, որ նաև կարդացեք մանրամասն heatmap-ի մասին, ինչ է heatmap-ը, եթե ուզում եք, կարող եք մեր free trial-ին sign up լինեք ու փորձարկեք։ Երևի այսքան է, այս մասով։ Հա, Reddit-ը մի քիչ նաս բոբո դյադյայի տպավորությունն է թողում, անհամար երբ որ նոր է սկսում, որտեղ ինչ post-ը սանում կամ ասում են չես կարա, որովհետև account-ըդ նոր է, կամ block են անում, չէ, block չեն անում ինձ։ Հա, կամ auto-moderate են անում, էլ Reddit-ում էլ հիմնականն էնա, որ subreddit-ներ կան, որոնք փոքր community-ներ են կամ մեծ community-ներ են։ Մարդիկ join են լինում այդ subreddit-ներին, սկսում են discussion-ներ անել, էլի հնարավոր է comment-ներով, post-երը ուղղակի շատ խիստ են իրանց rule-երը, per subreddit, շատ խիստ rule-եր կան, պետք է միշտ հետևել, կարդալ դրանք ու արդեն այդ ոնց որ range-ում գործել։ Այստեղ մի հատ շատ փոքր իհարկե էլի շատ մեծ թեմա, բայց այն շատ կարճելի ասեմ սրա մասով, B2B-ն ու B2C-ն դիտեք տարբերությունները։ Հիմա sense մի հատ բախ կա, երբ content marketing եք անում, պետք է հաշվի առնեք, էլի դուք դա B2B-ի համար եք անում, թե B2C-ի։ Որովհետև երբ որ B2B-ի համար եք անում, այնտեղ buyer persona-ն ուրիշ է, ինքսովորաբար այդ business-ի decision maker-ների ցանկը, չգիտեմ, ինքը կարա buying decision անի միանգամից։ Դրա համար դու կարաս ավելի push-ի լինես, ասես, այ sign up heavy, այ արի դեմոյի, չգիտեմ, այ խոսանք, բայց B2C-ի բարակայում մարդիկ շատ տարբեր են ու շատ են։ Ու դից առանձնապես չես կարա էլ իրան շատ փոշանես, ասես դե հիմա դաունլոդ արա մեր app-ը, օրինակ Inaptix-ի դեպքում դուք դեռ ասում էին content-ից հետո ասում էին, օքեյ, դե հիմա sign up heavy արի demo-ի ու անում էին դա աշխատում էր, բայց ասենք True Public-ի բարակայում հաստատ article չես գրի էլի, ասես դե լավ, հիմա mobile app-ը դաունլոդ արա, սովորաբար դաունլոդները գալիս է paid ad-երից, իսկ այս content-ը B2C-ի դեպքում օգնում է, որ brand awareness լինի, այսինքն մարդիկ իմանան ընդհանրապես դու ո՞վ ես, ինչ ես, ժուրնալիստները քեզ կարող են գտնել, օրինակ մեր CEO-ին Շիկագոյում նա շատ թույն ռադիո սթեյշնից կանչեցին ինտերվյու հիմնականում կոնտենտի շնորհիվ։ Եվ նաև երբ որ ուզում եք investment վերցնել, այդ դեպքում էլի նայելու են։ Ой, մտուք հետ ժամանակ մնաց, ուզում եմ մի 10 րոպե մնա հարց պատասխանի համար, կամ ինչ ավելի քիչ, շատ արագ ասենք measuring-ի մասին։ Այս ամենը շատ լավ է, որ մենք անում ենք content marketing-ը, որ դուք էլ անեք, էլի բավական լավ է։ Բայց եթե ոչ հիմա measure չանենք, չիմանանք որն է աշխատում, որը չի աշխատում, այդ ամենը ապարդյուն կլինի։ Շատ կարևոր է, որ track անենք performance data-ը, համ article-ների, համ իրանց մեջ, թե call to action-ները, թե ասենք ինչքան են մարդիկ կարդում, ինչքան են share-անում։ Ой, ամենահասարակ տարբերակով, թե կուզ Google Analytics-ով կամ Mixpanel-ը մի քիչ ավելի ոնց որ հա advanced tool-ա, բայց թե կուզ ինքը Google Analytics-ով կարելի է նայել track անել, թե ով քանի անգամ անայում, ինչքան ժամանակ են այդ article-ների վրա մարդիկ մնում, ու նաև ենթադրեք, եթե article-ները share եք անում նույն Quora-յում, անպայման օգտագործեք UTM պարամետրերը, որոնք ոնց որ tag-եր են, որ հետո դուք կարող եք տեսնել, թե մարդիկ ոնց են եկել ձեր այդ article-ի վրա։ Ենթադրենք Quora-յում share եք անում, կարող եք դնել source Quora, post medium core post ու campaign-ն դնեք այդ article-ի անունը, որ հասկանաք, որ օքեյ, Quora-ի այսինչ article-ից, այսինչ հարցից մարդիկ եկել են, մեր այս article-ը ասենք 10 հոգի, մյուսը 100 հոգի։ Այդ ամեն ինչը հետո, եթե ուզեք, կարող եք թոքից հետո մոտենաք, խոսենք ավելի մանրամասը այդ մասին ասենք։ Ու նորից մերսի, որ եկաք, մենք մի քիչ ժամանակ ունենք, ինձ թվում է Ահա մենա հետարքիր հարց տվողի համար փոքր տենց անակն կան լինենք, եթե հարցեր ունեք, պատրաստ ենք ձեզ պատասխանել։ Աննա, դու հարց չտաս։ Հա։ Դոմբոս, դուք նշեցիք հանգերի մասին, հա, որի այս բանը իր հավքիչն է մեծանում։ Իսկ ինձ հետա չէ փոքրտեվ եք, հենց դեր դիտեցին համար մենա դեր հավքիչն ու այդ ամեն promotion-ը արդեն դեպքում է աշխատել դա։ Ունենք մեր
Medium Publication, իրականում, ու սենց հավ, պերյոդիկ սենց փոխում ենք, այսինքն կան թեմաներ, կոնկրետ True Publication-ի, օրինակ ասեմ, կան թեմաներ, որոնք որ տենց առանձնապես շատ եսի մինչ Medium Publication-ներ չկան, որ այդեղ կարանք այդ թեմը publish-անենք, այդ դեպքում մեր publication-ը ենք submit անում, ու SFL-ն էլ մոտավորապես Indiegogo-ն, SFL-ն էլ առանձին իր publication ունի, ու մեր ցախ tech related article-ներ ամեն ինչը մեր մոտ ակնում, բայց այդ մեր նշած publication-ները իրանք ասենք մի 150,000-ից սկսած follower-ներ ունեն, ու շատ շատ լավ այն իմաստով, որ դու ընդեղ երևաս լավ տենց traffic-ա էլի բերում, սո կարելի է այս թեմային նայել, ահա հա, այդ շատ կարևոր բան է, մոռացա ասեմ, մատի թոթ քաշելով չի էլի բարձրանան, պետք է լավ research անել, նայել, օքեյ, չգիտեմ, թե օրինակ fintech app-ը millennial-ների համար է, պետք է մտածել այդ millennial-ը ոնց է ապրում, քան տարեկանը ու այնքան ինչ խնդիրներ ունի, իր behavior-ը ոնց է ուսեն, ու այդ research-ը դենց մենակ ձեր թիմով չպետք է լինի, ասեք խոսակ, լավ, նենց լուրջ մարքեթ ռիսուրս չա պետք անել, շատ հաճախ հետի տենց փողերի հետա կապված լինում եվ այլն, բայց գոնե սենց նախնական մի հատ ռիսուրս պետք անել, որ իրան define անես, թեկել թույլ կան տենց, որնակ ետ ինձ արկած բարը պրսոնայի օրինակը, տենց Ինչոր էքսենսեր, այսքեն որ ուղատ իսոր չանեք կգտնեք, նիկը թուլեր կան, որոնք որ թուլեր տալիս, որ տենց բարը պրսոնայի պրովայլ սարքեք, իրենք շատ օգտակար են։ Հեր, ճերեխ եք չեք ուզում, դու վերջենք տալում, ասա։ Ում տեսնելով մայրավիճակա, որտեղ բոլոր մի քիչ մեծ ընկերությունները օգտագործում են content marketing-ի հետ, այսպես ասեմ, ու տարբեր նյութեր են գրում։ Եթե ինչ-որ բան ես ման գալիս, միանգամից տեսնում ես, որ այդ ընկերության կողմից է, ուրիշ չես ուզում այդ մտնես, որտեղ ես ինքը թե կամար արժեքը ուրիշ է գրել, բայց ոչ ինչ-որ բանը ծախել։ Ոնց անել, որ այն ինչ որ ես ամեն ինչը արվում է, իրականում արժեք տա ու այդ ինչ որ վաճարքի հոտը քիչ գա վերջում։ Ասենց ասեմ, օրինակ եթե լավ կոնտենտ եք տալիս, եթե միշտ արդեն ոնց որ ինչ որ շափով ձեր աուդիտորիան գիտի, ինչ որ շափով արդեն անուն եք անել, որ տենց հարդ սենց հարդքոր սել չեք անում մարդ վրա, այդ օգնում է, որովհետև կան, չէ՞, ասես անվորակ բլոգեր, մտնում եք միանգամից պարզա, որ ես ինչ ուին բան են ծախելու, ու կան, ինչ գիտեմ, RFC բլոգը կամ ասենք այլ թուլերի բլոգեր, որ դուք մտնում եք ռեալ value եք ստանում, ինչ որ բան եք սովորում, ու դրանով իրանք ոնց որ ստանում են այդ իրավունքը ձեզ վերջը մի հատ փոքր ինչ որ բանով ընդհանելու, ու ռեալ, եթե դուք հասել եք այդտեղ, եթե այդ խնդիրը ունեք, արդյոք եք այդ մարդկանց article-ը, շանս կա, որ իրանց թուլը ձեզ պետք է։ Միշտ պետք է այդ relevance-ին պահել, ու պետք չի այսպես վերևից սկսած, այսպես մի 5 հատ pop-up-ով մարդուն բաներներով անթա այսպես push անել, որովհետև շատ հավանական է, որ այդ մարդը նույնիսկ այդ consideration-ի stage-ում չի։ Ինքը ընդհանրեն awareness-ի stage-ում է, ու զուտ ծանոթանում է browser-անում, ու դրա համար նույնը դրա որ ասում եմ blog-ում կարելի է pixel-ները օգտագործել Google-ի ու հետո հետագայում retarget անել, դա էլ ձևերից մեկն է։ Որ մարդ մտել է article-ը կարդացել է, ուրեմն հետաքրքրված է, դուք հետո կարող եք իրան գովազդով արդեն Facebook-ում ինչ որ ձև փորձեք հաջորդ բանի վրա տանել, ենթադրեք, փորձեք բուք անեք իր հետ դեմո կամ ուրիշ ինչ որ ձև, էլի կախված արդեն թուլից։ Ասեք, Օրինակ True Public-ի դեպքում երևի կարելի ասել 100%-ը ինֆորմատիվ կոնտենտ է, որտեղ ինքը այնպես polling-ը ապա մարդիկ մտնում են անոնիմոս ձևով ոթեր են անում տարբեր հարցերի շուրջ։ Մենք ուղղակի այդ ստատիստիկան ենք տարբեր թեմաների շուրջ share անում։ Այսինքն այդտեղ համարյա վերջում ունենք call to action ընդհանրը download our app, ընդհանրը ուսը ոչ մի ուրիշ ձև մենք մարդկանց բան չենք անում, էլի ընթացքում։ Բայց օրինակ նույն Inaptix-ի դեպքում բալանսը երևի տենց մի 20-30%-ը կոնկրետ ինչ որ reaction-ի վրա էր գնում, որոնք հիմնականում related էին արդեն կոնկրետ tool-երին, հա նույն heatmap-ին կամ ինչ որ analytics-ի, հա ասենք ինչ որ feature-ի մասով էր, մենք այդ ժամանակ ավելի շատ էինք փոշանում call to action-ին, բայց կային article-ներ, ենթադրենք ասենք UX strategy best practice-ները, որտեղ մենք ընդհանրապես կարող ենք mention-ել չանենք մեր tool-ի մասին, ուղղակի link-եր օգտագործեինք, link back անենք մեր նախորդ ինչ որ article-ների, SEO-ի բանի համար։
ու այդ բալանսը միշտ պահել ենք ու ես էլ միշտ խորհուրդ եմ տալիս, որ եթե հնարավոր է գոնե չէ 80-20 այդ բալանսը պահել, 80-ը ոչ promotional content, ավելի educational, informative, 20%-ը ավելի related ու այս շատ լավ հարց էր, որտեվ մանավանդ, չգիտեմ խի, բայց նկատել եմ թե background ունեցող մարդկանց մոտ որ սկսում են ստարտափանել, իրանց ցտում է թե պետք է գրել 5-7 article-ից 4-ը իրանց product-ի մասին, բոլորս էլ սիրում ենք մեր product-ները, բայց տենց պետք չի անեժող։ Ժամանակ ունենք, թե 2 րոպե։ Վերջի հարցը եթե ունենք, ունենք, եթե չէ որոշենք նվերում ենք տալիս։ Բադադամ։ Մերսի նորից բոլորին, մենք հեսա որոշենք ու մենք նվերը տալ, ես թմա են տղային ենք ուտենք նվերը։ Հա, հետարքիր հարցեր, որ տենց մի քիչ թեման բացեց։ Այ, ես չեմ ճանաչում, տենց որ։ Մերսի ժող, ես մի հատ լոգո ենք ենեմ ստեղ։